ես փակտալ ես եկեղեց համար։ Եվ կարող ես փակտալ Աստծո համար։ Ամեն։ Պատիրոջ։ Ամեն։ Ձեր գրքերը ձեր հետ է բերել։ Ուրեմն Եփեսացիների սա ասում եմ, բայց առայժմ մի գրեք։ Եփեսացիների մեջ 4:15-ում ասում է ճշմարիտ սիրով ամեն բան վերադարձնենք նրա, որը որն է գլուխ, այսինքն Հիսուս Քրիստոսը։ Եվ դա շատ դուր եկավ, երբ որ մենք վերջում երկեցինք, որ քոնն է փառքը, որ ամենը վերադարձնում ենք Աստծուն։ Ամեն։ Եվ սա ճիշտ դիրք է։ Ասեմ ձեզ, սա ճիշտ դիրք է։ Ես հավատում եմ, ես պատգամը, որ այսօր պետք է խոսամ, սա Աստծուն է։ Ինչու՞։ Որովհետև երբ որ Սամվել եղբայրը մեր հողին ասեց, Աշոտ եղբայրը, կծառայես Կիրակի, ես արդեն իմ մեջ ունեմ երկու պատգամ կա, մոտս մոտ պետք է մտածեմ եւ նայեմ։ Եվ դրանցից մեկը վերցրեցի ու սկսեցի զարգացնել Աստծո օգնությամբ, եւ դրա կեսին հավատացեք այդ պատգամը փոխով Աստծո մի ուրիշ պատգամ տվավ։ Ես ինձ հավատում եմ, որ սա ճիշտ է եւ պետք է։ Այնպես որ կխնդրեմ ամբողջ ուշադրությունը դարձնես։ Միգուցե դու այսօր ստանաս մի հատ խոսք, որը քեզ ապագայում դուրս կհանի վատ իրավիճակից, սարսափելի իրավիճակից, ասեմ։ Լսվում է, չէ՞։ Ես մի հատ յուրօրինակ անվանում եմ տվել այս պատգամիս, բայց դեռ հիմա չեմ ասի, որ նա ընթացքում կասեմ։ Ուրեմն, եթե բերել եք ձեր գրքերը, բացեք ինձ հետ միասին Մատթեոս 7:17-19, միանգամից կարող եք գրել Մատթեոս 7:17-19 խոսքերը կդարձան, որից հետո մենք կկարդանք 21-23 խոսքերը, որից հետո մենք կկարդանք 24-27 խոսքերը։ Ընդամենը կարծում եմ այսքանն եմ կարդալու, բայց շատ առատ համարներ եմ տալու, որ դուք տունը կարդալ։ Ամենի մասին խոսալու եմ, բայց տունը անպայման դուք սա նայեք։ Ամեն։ Եվ այսպես կարդում ենք Մատթեոս 7:17-19։ Մատթեոս 7:17-րդ խոսքից մինչև 19-ը։ Այսպես ամեն բարի ծար բարի պտուղ է բերում, և չար ծար չար պտուղ է բերում։ Չէ կարող բարի ծառը չար պտուղ բերել։ Ոչ էլ չար ծառը բարի պտուղ բերել։ Ամեն ծառ, որ բարի պտուղ չի բերում, կտրվում է և կրակի մեջ է գցվում։ Հիմա կարդում ենք 21:23-ը։ 7-րդ գլխի 21:23-ը։ Ոչ թե ամեն ինչ տեր ասողը կմտնի երկնքի արքայությունը, այլ նա, որ կատարում է իմ հոր կամքը, որ երկնքումն է։ Մատթեոս 7-րդ գլուխ 21:23 խոսքերն են կարդում։ 22 խոսքը։ Շատերը կասեն ինձ այն օրը, Տեր, Տեր, չէ՞ որ քո անունով մարգարեացան, և քո անունով դևեր հանեցին, և քո անունով շատ զորություններ գործեցին։ 23 խոսքը։ Եվ ես այն ժամանակ պարզ կասեմ նրանց, թե երբեք ձեզ չեմ ճանաչել, ինձանից դեն գնացեք, ով անօրինություն գործողներ։ 24-27-ը։ Արդ ամեն ով, որ իմ այս խոսքերը լսում է և նրանց կատարում է, կնմանեցնեմ նրան մի իմաստուն մարդի, որ իր տունը շինեց ժայրի վրա։ Եվ անձրևներն էլ եկան, գետերն էլ վազեցին, վարարեցին, քամիներն էլ փչեցին, և այն տանը զարգեցին, և նրա
Նա կործանվեցավ։ Կործանվեցավ։ Աչը կործանվեցավ, որովհետև ժայռի վրա էր հաստատված Տերորն իրենց։ Եվ ամեն ով որ իմ այս խոսքերը լսում է եւ նրանց չի կատարում, նա կնմանվի մի անխելք մարդի, որ իր տունը շինեց ավազի վրա։ Եվ անձրևներն էլ եկան, գետերն էլ վարարեցին, քամիներն էլ փչեցին, եւ այն տունը զարգեցին, եւ նա կործանվեցավ։ Եվ նրա կործանումը մեծ էր։ Բարձր չէ՞ ի՞նչ մասին։ Եվ նրա կործանումը մեծ էր։ Եթե հիշում եք, ես ասացի, ես մի բանի մասին եմ խոսալու, որը կարող է փրկի մեզ, շատ սարսափելի իրավիճակից կհանի։ Ուրեմն ասեմ, իմ քարոզի վերնագիրը, կեղծ ցուցիչ, կամ էլ գայթակղություն, կեղծ ցուցիչ կամ էլ գայթակղություն, ռուսերենից կլինի ըժվ ինդիկատոր։ Մենք գիտենք ինդիկատոր, արդեն հասկանում ենք ինդիկատոր, ասեմ ինդիկատոր, որ շատերս ավելի լավ ենք հասկանում, թե ինդիկատոր կամ թե ցուցիչ ինդիկատոր։ Ինդիկատորը ինչի համար են օգտագործում, Արմեն եղբայր, երբ որ ստուգում ես, հոսանք կա թե չէ։ Երբ որ դու ուզում ես աշխատանք տանել, աշխատանք կատարել, դու ստուգում ես, հոսանք կա թե չէ։ Եվ եթե ինդիկատորը չի աշխատում, ճիշտ չի, դու այդ մտցնում ես այդ անցքը եւ նայում ես, լույսը չի վառում ու գիտես, որ ստեղ ամեն ինչ նորմալ է, կարելի աշխատանք տանել, բայց արի ու տես, մեջը հոսանք կա, ուղղակի ինդիկատորը դեր կեղծ։ Եվ երբ որ դու սկսում ես գործ անել, հոսանքը խփում ա քեզ։ Ճշմարիտ ինդիկատորը, ցուցիչը, կողմնորոշիլի բանը, նայա, որ երբ որ դու մտցնում ես եւ ստուգում ես հոսանք կա թե չէ, ինքը ցույց է տալիս եւ քեզ զգուշացնում է։ Հասկանալի է։ Ամբողջ իմաստը սրանում է, երբ որ ես կարդացի այս ուղերը, ես մի անգամից սկսեցի հասկանալ մի բան, որ այն օրը Հիսուս ասում է, այն օրը շատերը կասեն, եւ շատերը համոզված են, որ իրանք ճիշտ են ասում։ Ինչու եմ ասում գայթակղություն կամ ռուսերեն սաբլազմ, այսինքն խափված վիճակ։ Երբ որ դու ինդիկատորը ստուգում ես, դու խափված վիճակի մեջ ես, դու տեսնում ես, որ դու ճիշտ ես, դու տեսնում ես, որ լույսը չվառես, ուրեմն հոսանք չկա, բայց իրականում դու խափված ես։ Սա կատարում է շատ հոգևորների հետ։ Հավատացեք, եւ շատ հոգևորները սյուրպրիզի են գալու վերջին օրը, վերջին օրը։ Ինչու եմ ասում, շատ սարսափելի իրավիճակից դու դուրս կպրծնես, երբ որ հասկանաս սա եւ կիրառես քո համար։ Ես չեմ ուզում, որ վերջին օրը ես սա իմանամ, ասա։ Ասա, ես չեմ ուզում սրա մասին վերջին օրը։ Ես չեմ ուզում սրա մասին վերջին օրը։ Հիսուսը զգուշացրեց, Հիսուսը ասեց. Եթե ես զգուշություն չանեմ, եթե ես ուշադրությունս չդարձնեմ Հիսուսի ասած խոսքին, մեկը մի եւ նույնա։ Եթե Հիսուսն ասել է, շատերը կասեն, սա այդպես է լինելու է։ Համաձայն ես։ Սա այդպես է լինելու է։ Եվ դա Աստված, որ մենք այդ շատերի մեջ չլինեն։ Եվ որն է մեզի վստահություն տալիս, որ մենք շատերի մեջ չենք լինի, երբ որ մենք հասկանանք սա ու կիրառենք, վերջ։ Ամեն։ Ամեն։ Բարձեմ ասում։ Հիմա նայեք, մինչդ ես կարդացի Մատթեոս 7:19-ից 19 խոսքը, որտեղ որ ասում է, որ ամեն ծառ իր պտուղից է ճանաչում։ Չար ծառը չի կարող բարի պտուղ բերել, և բարի ծառը չի կարող չար պտուղ բերել։ Հետո Հիսուս ասում է, այն օրը շատերը կասեն, խոսքը դատաստանի օրվա մասին է։ Իրականում ասողները այսպես են ասում։ Ասում են Տեր-Տեր, եթե հիշում եք։ Երկու անգամ է ասում Տեր-Տեր։ Ավետարանում ոչ մի բան հենց այնպես գրած չի։ Տեր-Տեր ասելով, աստվածաբանական լեզվով
Սայա, որ ես մտերմություն ունեմ քո հետ։ Երկու անգամ ասելով, սա կարևորություն է տալիս, որ ես մտերիմ եմ քեզ հետ։ Ասում եմ, Տեր, Տեր, ես մտերիմ եմ եղել քեզ հետ։ Ես ես բաներն եմ արել։ Իրականում այո եւ ամեն, մարդիկ մտերիմ են եղել։ Մի ժամանակ նրանք Աստծո հետ սկսել են։ Մի ժամանակ նրանք ունեն Աստծո մտերմությունը, բայց արի ուտես Աստված իրանց ասում է, հեռացեք ինձանից, դուք որ ինչ եք գործում։ Անօրենություն, ռուսերենից բեզակոնիա։ Ես նայել եմ սրա սահմանում, այդ խոսքի սահմանումը, նարուշենիա բառնա, խախտում բառնա։ Աստծո խոսքը խախտելնա։ Եթե որ դու Աստծո մեջ ես, եթե որ դու Աստծո հետ ես, եւ հանկարծ գալիս է քո կյանքի մեջ մի պահ, որ դու սկսում ես Աստծո խոսքը խախտել, եւ դու չես զգում, դու կարծում ես, որ դու Աստծո հետ ես, անկեղծ դու հավատում ես, որտեղ դու Աստծուն ասում ես Տեր, Տեր, բայց անի ուտես քո ինդիկատորը կեղծ է։ Մի բան է կատարվել քո կյանքի մեջ, եւ դու չես զգացել սա։ Ինչպես ես դու Աստծո կողմից անցել Աստծո հակառակ կողմը, եւ դու սա չես զգացել։ Դու կույր ես եղել, որտեւ քո ինդիկատորը կեղծ ինդիկատորը։ Եվ տեսեք 24-27 խոսքերի մեջ երկու թույլ շինողների մասին է խոսում։ Երկու թույլ շինողների, մեկը իմաստուն մեկնա, որ ժայռի վրա է սարքել։ Ժայռովը Քրիստոսը, միանշանակ ժայռի Քրիստոսը։ Ամեն։ Երկրորդը անմիտ մեկը, որը ավազի վրա է սարքել։ Ժայռը մենք հասկանում ենք ամուրություն։ Ավազը հասկանում ենք, որ հիմք չի ավազը, այսպես, ամեն։ Տեսեք, 7-րդ գլխի 17-ից 19-ը խոսքում Հիսուսը պատողի մասին խոսած։ Շատերը, երբ որ Հիսուս ասեց, որ մեկնի գնացեք, դուրս եկեք, եւ ուրիշ խոսքերից մենք տեսնում ենք Դավետարանի, որ սա նշանակում է գնացեք դրսի խավարը, դժողքը, հասկանում եք։ Եվ ումն ասում Հիսուսը գնացեք ինձանից, նրանք ովքեր որ իրանց հիմքը դրել են հրաշքների վրա, որտեղ իրանք ասում են Տեր, Տեր, չէ՞ որ մենք քո անունով դևեր հանեցինք, շատ հրաշքներ գործեցինք, չէ՞։ Իսկ Աստված շարունակում է իր խոսքը, պատահական բան չկա։ Երբ որ Հիսուս այս քարոզ ասում է, ինքը շարունակեց խոսքը, երբ որ ասեց, որ ես իրաց ասելու եմ մեկնի գնացեք, եւ որպեսզի հասկանան մարդիկ, ինքը խոսած 24-ից 27 խոսքերը, որտեղ երկու թույլ շինողներն էին, որը մեկը որը քարի վրա սարքեց, եւ մեկը ավազի վրա սարքեց։ Քարը հիմքն է։ Ավետարանը ասում է, որ ողորմությունը կպարծենա ինչի՞, դատաստանի դիմաց, կամ դատաստանի օրը։ Ռուսերեն միլես բառնա։ Պատուգը հրաշքների չէ։ Հասկանում եք, գաղտնիքը ինչու՞ է։ Պատուգը դա հրաշքները չէ։ Հրաշքները սրանց Սուրբ Հոգու գործերն են, զորությունն է։ Իսկ պատուգը մենք գիտենք Գալաթացիների մեջ գրված է իշնա։ Եվ Հիսուս սկզբից խոսած ծառը պետք է բարի պատուղ բերի։ Դատաստանի օրը, երբ որ ես դատեմ, ես նայում եմ ձեր պատուղին։ Եվ տեսեք, այդ շատերը, որ ասում են Տեր, Տեր, մենք հրաշքներ գործեցինք, նրանք հիմնված էին հրաշքների զորության վրա։ Նրանք չունեին պատուղը։ Եվ Աստված ասում է, երկուսներ տուն կսարքեք, բայց մեկը կսարքի քարի վրա, պատուղների վրա, կամ Աստծո խոսքի վրա։ Չէ՞ որ ես ասեցի անօրենությունը, այսինքն Աստծո խոսքը խախտելը, հասկանում եք, Աստծո խոսքը խախտողները պետք է դուրս մղվեն։ Եվ ստեղից դաս, ես ոնց պետք է լինեմ,
Պտուղը ո՞վ է բերում մեր կյանքի մեջ։ Աստծո խոսք։ Սուրբ Հոգին։ Դեց է թե չէ։ Եվ տեսեք, որ խոսքի մեջ նաև սենց դեղ կար գրված, ոչ թե ինձ Տեր ասող պտի մտնի երկնքի արքայություն, այլ իմ երկնավոր հորս կամքը կատարողը։ Ստեղ կամքը բար կա։ Իսկ ո՞րն է Աստծո կամքը։ Այո, բարին, հաճելին և կատարյալը։ Ես ասում եմ, որ դու գրեք Եփեսացիների 5-րդ գլխի 14-18 համարները և գրեք Հովանու 15-րդ գլխի 1-17 համարները։ Ես ես ամենը չեմ կարդալ։ Եփեսացիներ 5-րդ գլուխ 14-18 համարները և Հովանես Ավետարան 15-րդ գլխի մեջ 1-17 համարները։ Թույլ տվեք կարդամ Եփեսացիների, իսկ Հովանեսի մասին ես ուղղակի սենց բառացիկ ասեմ, որտեղ երկար է 15 համարը։ Մենք գիտենք, որ Հովանես Ավետարանում գրված է, որ ես եմ որդը, չէ, դուք ճյուղերն եք, չէ, իմ հայրը մշակն է, և ամեն ճյուղ, որ պտուղ չի բերում, իմ հայրը կտրում է, շարունակության մեջ ասում է, իմ մեջ մնացեք, չէ, և ես եմ ձեր մեջ, և այն ժամանակ դու կարող եք պտուղ բերել, եթե իմ մեջ չմնաք, պտուղ չեք կարող բերել, մենք խոսում ենք պտուղի մասին։ Եվ տեղ կա ասում է, ոչ թե դուք ինձ ընտրեցիք, այլ ես ձեզ ընտրեցի, այդ նույն գլխի մեջ է, որ գնաք և պտուղ բերեք, որպես այդ պտուղը մնաք և ինչ էր, որ խնդրեք լինի։ Նույն գլխի մեջ տեղ կա ասում է, որ պտուղ բերեք և հայրը փառավորվի։ Մեր ապաշխարությունը, մեր հիմքը պետք է հիմնվի, մեր ինդիկատորը պետք է հիմնվի պտուղների վրա, որը գրված է Գաղաթացիների գլխում, 5:22-23 համարները, 9 հատ պտուղի մասին ախոսում, որից առաջինը սերն է, ամեն, ուրեմ Եփեսացիների ես գլուխը կարդամ և կանցնենք առաջ, Եփեսացիների 5-րդ գլխի 14-18 համարից, արդաստատ կեցեք, չէ ներողություն, սրա համարել ասում է, վերկացով կնաց և կանգնիր մրըներից և Քրիստոսը կլուսավորի կեզ, խոսում է միատ կնաց իրավիճակի մասին, արդ նայեցեք, թե ինչպես զգուշությապ վարվի, ոչ թե ինչպես անխելքներ, եթե հիշում եք, խոսկը դրա մասին է, որ երկու տուն շինողներ կան, մեկը իմաստուն, մեկը անխելք։ Եվ Աստուծո խոսքը ասում է, ոչ թե ինչպես անխելքներ, այլ ինչպես իմաստուններ, գնեցեք կամ գնահատեցեք ժամանակը, որ օրերը չար են, նրա համար է մի լինեք անմիտ, այլ իմացեք, թե ինչ է տիրոջ, ինչը կամքը, որն է տիրոջ կամքը, որ մենք պտուղներ բերենք։ Եվ ովքեր են, որ կիմանան տիրոջ կամքը, և մի արբենակ գինիով, որ նրանում անարակություն կա, այլ լծվեցեք հոգով։ Եվ մի արբենակ գինիով, որ նրանում անարակություն կա, այլ լծվեցեք հոգով։ Համաձայնեք իմ հետ, որ հարբած մարդը ինքը չի զգում, որ իրան ծեծում են, ինչ են անում, ինքը չի հասկանում, ինքը անզգանում։ Համաձայնել, հարպած մարդու վիճապն ասա, բայց ասում է, լեցվեցեք հոգով, որ իմանակ Աստծո կամքը։ Ժողովուրդ, են մարդը, որ չունի պտուղներ, ես համարձակվում եմ ասել, որ ինքը չունի նաև Սուրբ Հոգին, ոչ թե Սուրբ Հոգին չկա իր կյանքի մեջ, ճիշտ հասկացեք, այլ Սուրբ Հոգին դադարելը։
դրամա իր կյանքի մեջ չկա պատողներ, դրամա ինքը չի կարողանում զանազանել, բայց գործերը կան, եւ երբ որ ես մտածում եմ ոնց կլինի գործերը կան, ես հիշեցի կորինթացիների եկեղեցին, հիշում եք կորինթացիների 13-րդ գլխի մեջ Պողոս Արաքյալը ասում է, եթե հրեշտակների լեզվով խոսաս, եթե հավատք ունենաս սարեր տեղափոխելու, եթե շատ տկարներին առաջնորդես եւալ, բայց սերը Սուրբ Հոգու առաջի ինչն էր, բայց եթե սեր չունենաս, ոչ մի օգուտ չունես։ Գիտեք, որ Կորինթացիների եկեղեցին շատ մեծ եկեղեցի էր եւ շատ պրոբլեմատիկ եկեղեցի էր։ Այնտեղ կային բաժանումներ։ Ես Ապողոսյան եմ, ես Պողոսյան եմ, ես Պետրոսյան եմ, ես Քրիստոսյան եմ, չէ՞։ Կարծես այդ չորրորդը Քրիստոսյան հոգևոր են, բայց դրանք էլ հոգևոր չեն, որտեղ Պողոս Արաքյալը ասում է Քրիստոս երբեք չի բաժանվել։ Այնտեղ կային դատեր։ Եղբայրը եղբորը տանում էր դատին եւ հափշտակում էր իր ունեցվածքը։ Էլ ինչ կային այնտեղ։ Այնտեղ կային անառակություններ։ Այնտեղ կային բաժանումներ, երբ որ հավաքվում էին ընտրիքի հարուստներ առանձին էին, աղքատներ առանձին էին, բայց նաև կային պտուղներ, ներողություն, կային հրաշքներ, գործերը, պարգևները։ Եվ ես մտածում եմ, այս մարդիկ, որ Հիսուս պետի կանգնեն ու ասեն քո աչքի, Տեր, չէ՞ որ մենք ես արեցինք, մենք այն արեցինք, եւալ Հիսուս ասել է, ես ձեզ չեմ ճանաչում։ Ինչու՞, որովհետեւ պտուղը չկա, ոչ մի օգուտ դու չես կարող ունենալ։ Սա սխալ ինդիկատոր էր քո կյանքի համար։ Երբ որ դու մտածում ես, որ հատուկն ես, երբ որ դու մտածում ես, որ դու աղոթում ես, եւ Աստված լսում է եւ կատարում է, ես ա քո համար ցուցիչ է, որ ամեն ինչ նորմալ է, կանգ առ։ Ամեն։ Եթե դու ասում ես, որ լույսը քո մեջ, նայիր, արդյոք լույսը, եւ եթե այդ լույսը, որ դու ասում ես, լույս չի, խավար, ապա ինչքան մեծ այդ խավարը։ Հասկանում եք որտեղ է մոլորությունը։ Ինչու համար եմ ասում գայթակղություն։ Մարդը մտածում է, ես հոգևոր վիճակի մեջ եմ, ես աղոթում եմ, ամեն բան կատարվում, Աստված անում է։ Այո, սա Աստված անում, բայց քեզ ինչ։ Դու ինչ ունես։ Պողոս Արաքյալը ասում է, վերջում մնում է երեքը. հույսը, հավատքը եւ սերը, եւ սերը դրանից ինչ։ Ես չգիտեմ, դուք մի բան վերցնում եք, միգուցե դուք այսպես էլ մտածել եք սրա մասին, չգիտեմ։ Ես ոչ եմ անում։ Որդու մի պա նայես քո կյանքին։ Արդյոք կա պտուղները Սուրբ Հոգու քո կյանքի մեջ։ Թե դու մեծամտածել ես, դու սկսել ես մտածել, որ դու հատուկ ես Աստծո համար։ Գիտեք, այդպիսի մարդիկ, որոնք մտել են այդ մոլորության մեջ, այդ գայթակղության մեջ, որոնք որ մտածում են իրանք Աստծո համար հատուկ են, հետագայում իրանք իրանց թույլ են տալի անօրինություն գործել, այսինքն խախտում անել մտածելով, որ իրանց կարելի է, որ Աստված հատուկ ձևով է իրանց նայում։ Եվ սա խապկանք է։ Ես ինչ որ ասում եմ, անպայման ապացուցելու եմ Աստծո խոսքով։ Բայց ես ոչ եմ անում։ Որդու նայես, դու ինչ ծառ ես։ Նայ քո պտուղներին, նայր քո վարմունքին, նայր արդյոք դու սիրում ես, նայր արդյոք երբ որ քեզ վիրավորում են, դու կարողանում ես համբերել, դու կարողանում ես ստանել։ Չգիտեմ, դու նայ, ես ուզում եմ, որ մենք նայենք, ես էլ ձեր հետ միասին։ Սա շատ կարևոր է, մի խափվի, միգուցե դու սիրուն երգում ես, միգուցե դու լավ քարոզում ես, կապ չունի, այսօր ես այստեղից քարոզում եմ, կապ չունի, սա ինձ էլ ա վերաբերում։ Կարող է ես իմ աղոթեմ Աստված հրաշ գործի, կապ չունի, Աստված նայելու է, ես ինչ ծառ եմ, Աստված նայելու է, արդյոք պտուղների վրա է կառուցված իմ հավատքը, քանի որ ասեցի պտուղը սա Սուրբ Հոգին է տալիս, եւ Սուրբ Հոգին տալիս այն ժամանակ, երբ որ դու իր այդ հաղորդակցության մեջ ես, եթե դու իր այդ հաղորդակցության մեջ ես, այդ պտուղները հնարավոր չի գործել քո կյանքի մեջ։ Ինչու, որովհետեւ իրական աղբյուրը գալիս է, երբ որ դու իր հետ կապ ունես,
Եթե դու կապ չունես, դու կարող ես տես կունենաս Աստված պաշտության, բայց զորություն ուրացել ես դրա։ Հասկանում ես? Եվ քույր այդպես օր-օրից հետ անցնելով կամաց-կամաց մենք մոտենալու ենք դատաստանի օրվանը։ Եվ սարսափելին էդ է։ Դու պատկերացնում ես այդ օրը կանգնած այդ մարդիկ, միգուցե կարծում են, որ Աստված էսա իրաց պետի վարծատրի, եւ Աստված ասում է՝ մեկնի գնացեք։ Ոնց։ Չէ՞ որ ես հիշում ես ո՞նց եմ ապաշխարել։ Չէ՞ որ թերթեր եմ ասում քեզ։ Չէ՞ որ գործահրաշքներ են գործվել։ Չէ՞ որ ես աղոթել եմ։ Այո, բայց Աստված ասում է, եթե ես ասեմ արդարին, որ դու կապրես, եւ արդարը առիթ առնելով սա, գնա եւ մեղ գործի, ասում է, որ իր արդարությունը չի հիշվելու։ Եվ դատաստանի օրը առիթմի համարի, մի ուրախացիր, որ դեմերը լսում են, այլ ուրախացիր, որ անունը տա գրված երկնքում։ Նույնպես, եթե ամբարիշտը դառնա եւ սկսի արդարություն գործել, ասում եմ, որ իրանց ամբարիշտությունը չի հիշվի։ Եվ ստեղ Աստված ասում է, ես ձեզ երբեք չեմ ճանաչել, կարծես ինչու համար ասում, երբեք չեմ ճանաչել։ Աստված կտրում է, Աստված մաքրում է, քո ամեն արարք ոչ մի բանը։ Ինչ արեցիր, արդարեր, մտածում էր, որ դու պետք է փրկվես ու սկսեցիր նարուշենյա խախտել։ Չիշ։ Իսկ ները ես ռուսերենից թարգմանում եմ։ Անց որ իմացեք, ես երկու գործ եմ անում։ Շատ կարևոր բան, հետո ուրիշ համարներ կտամ եւ քունը կկարդա։ Լավ։ Բա ո՞նց է կատարվել, որ իրանք չեն զգացել։ Ոչ ո՞նց են իրանք Աստծու խոսքը զանցարել, խախտել։ Սա ո՞նց է կատարվում։ Այո, իրանք ապաշխարել են մի ժամանակ, այո, ես ապաշխարել եմ մի ժամանակ, այո, ես Աստծու հետ մոտիկ եմ եղել, բայց եկել է պահը, եւ իրանք չեն հասկացել սա։ Գիտեք, հպարտությունը ինքը մի հատ թշնամի է, որ չես զգում ինքը ո՞նց է գալիս։ Ինքը գալիս է ու հետևից է հարվածում։ Հպարտությունը միշտ հետևից է հարվածում։ Եվ անօրենը սատանա, ինքը շատ իսկուստ լինա։ Շատ շատ վարժ, շատ վարպետորեն, շատ սենց փափուկ մոտենում, որ դու անգամ չզգաս, որ սա հպարտություն է, որտեղ կարող է հուշ տնես։ Եվ այդ տերտեր ասողները հավատացեք իրանք անկեղծ էին, ուղղակի իրանց ինդիկատորը փչացել էր։ Ինչու? Որովհետև իրանք իրանց նայեցին։ Եվ երբ որ մարդ սկսում է իրան նայել ինքն իրան, Սուրբ Հոգին կանգ առնում, թույլ տվեք ասեմ, գնում է, ոչ թե կյանքից, ոչ թե մկրտվելես, դուս է գալիս, ոչ թե վերստին ծնունդ դես գործում, չէ։ Ես տունը մտածում էի այդ բառը ոնց ասեմ, բայց դուք հասկանում եք։ Երկ երկոց 5-րդ գլխի 2-րդ խոսքերի մեջ այնտեղ այսպես ասում, երբ որ հարսը Փեսան գալիս է հարսի մոտ, եւ ասում է, հա եկել են, չէ՞, գլուխս ցողով պատած է, հա, ցողը գիտեք չէ՞ ինչ, օգնությունն է, այսինքն շաբաթ ցողով, ես օգնությունով եկել եմ, իսկ հարսը ինչ ասում, ասում է, դե արդեն խալաթս հանել եմ, մոտերս լվացած է, այսինքն այդ ասելով ինչ ասում, իրանը նայում։ Եվ ի՞նչ է գրված, որ հեսա գնում է, համաձայնեք, որ այդպես է։ Երբ որ մարդ սկսում է իրան նայել, մարդիկ ապաշխարում են, մարդիկ խոնարհվում են Աստծո առաջ, բայց իրանց ինդիկատորը հոգևոր փչացած է, իսկ ամենաճիշտ ինդիկատորը սա Աստծո խոսքն է։
Դավիթը ասում է, քո խոսքը դրեցի իմ առաջ, որպեսզի չսասանվեմ։ Իրանք չունեն այդ խոսքը, երբ որ Աստված սկսում է հրաշքներ գործել, նենց որ իմացեք, դա շատ դժվար է, որ գյուղ վիճակ է պետք, որ մարդ չէ պարտանում։ Մի հատ դաշտ է բացվում, որ Սատանան գալիս է մոտենում։ Մի հատ չգիտեմ, երազ եմ ուզում պատմեմ, մտածում եի, պատմեմ, չպատմեմ, բայց այդ դրանով ես սովորել եմ, Աստված ինձ սովորեցրել է, որ հպարտությունը ոնց է գալի գաղտնի։ Ես կարճ կպատմեմ, շատ մանրամասերը չեմ պատմեմ։ Ուրեմն ես մտնում եմ եկեղեցի երազից մեջ, միջև այդ մյդ ֆրանսական օծանելիք է լրի ֆլակոնը դատարկում իմ վրա, ու մտնում եմ եկեղեցի, հավատում եմ Աստուծո։ Եվ որ գալիս եմ, եւ քան որ ֆրանսական այդ օծանելիքը շատ բան բույր ունի, մարդիկ գալիս են ու սկսում են քտները այսպես խոտը խոտ քաշել, անգամ տեսել եմ ովքեր են եղել, բայց ինձանից անկախ մեկելիս գտնվեցի մի հատ սենյակում, ուրեմն սեղան կար, այսինքն սեղանի գլխին նստած է մի 35 տարեկան կին, ինձ է նստացրել իր կողը, մի քանի օքեր կային նստած սեղանի շուրջ, բայց իր աթորը, այդ կնոջ աթորը, բոլորի աթորներից բարձր էր։ Ես էդի չէի հասկանում այդ ժամանակ, բայց հետո Աստված բացեց, որ դա հպարտությունն էր։ Ես երբ որ հայտնվեցի այդ սենյակի մեջ, իմ հագուստը սպիտակ հագուստ էր, եւ նստացրել է ինձ իրակով ու ասում է, այսօր Աշոտի հագուստը բոլորի հագուստից լավն է։ Գողի նստողները ասում են, որ այն չանենք, մենք էլ ունենք այդ հագուստից։ Ու ես հոգուս մեջ ազգում եմ, որ եթե ես համաձայնվեմ այդ կնոջ հետ, ես զգում եմ այդ կնոջ հետևը սենյակ կա, ես պետք է գնամ այդ սենյակի մեջ իր այդ շնությունը։ Ու երբ որ էդի հասկացա, ասեմ, որ դուրս եկա այդ սենյակից ու փախա, ուրեմն փախնելու ընթացքում հավատացեք, երբ որ ես նստած եմ, ես արդեն եկել եմ սենյակ, ես զգում եմ այս սենց սեր գոտի է իմ մեջ կսկսել գալ կապել, միջև էստեղ հասա, ու հենց զգացի ինչ գոտի է, փախնում է այս կինը գոռաց, ասեց, վերցրեք գոտին իրանից ու քարգոցեք իրան։ Ես այդտեղից հասկացա, երբ որ Աստված օգտագործում է մարդուն, Սատանան հպարտությունը գալիս է, եւ ինքը շատ մուտք ձևով է մոտենում։ Իսկ նրանք, ովքեր որ ասեցին այն չանեն, որ մենք հետ ունենք, նրանք արդեն հպարտության մեջ են, իրանք համաձայնվել են եւ իր սեղանից են սանվում։ Այս շատերը, որ ասում են, դեր, չէ՞ որ մենք էս բաները արեցինք, իրանք հպարտության մեջ կորել են, որտեղ իրանց ինդիկատորը արդեն սխալ էր ցույց տալիս, իրանք չզգացին, ոնց անցան իրանք, այս վիճակից անցան են վիճակը, անկեղծ էին, մի ժամանակ Վերստին ծնվել էին, մի ժամանակ խոնար էին, և Աստված սրա համար օգտագործում էր, բայց պատուղը դադարել է, որտեղ իրանք սկսել են իրանց նայել, իրանք սկսել են մտածել, որ իրանք հատուկ մեկն են, որ Աստված իրանց ուրիշ ձևի է նայում, ասեմ ձեզ, յուրաքանչյուր մեկը Աստծո համար յուրահատուկ է, ձեր տեղը ունեք, ուրիշի չկա քո նման։ Աննան ասեց, ես լավ զգացի, որ ուրեմն Աստված ինձ էլ է լսում, ես բան ասեցի, Աննա ջան, դու յուրահատուկ ես Աստծո համար, դու չլսեցիր, նստածս տեղը, մենք շատ թանկ ենք Աստծո համար, յուրաքանչյուր մեկս, և երբ որ դու սկսես նայել քեզ, Սուրբ Հոգին կանգնահարելու, վտանգը դրանում է, այնպես որ մի հատ ամփոփեմ, հետո ես մարդկանց կյանքերը կբերեմ,
որոնք որ մի ժամանակ Աստծո օգտագործվել են ավետարանից, Աստվածաշնչից, որոնք որ հպարտացել են եւ որոնք որ անկեր են։ Եթե հիշում եք, երկու տուն շինողների մեջ Աստված ասեց մեծ է գործանում, հավիտենական է գործանում, եւ Աստված իր ողորմություն անում է, որ այսօր մենք ուշադիր լինենք, արդյոք պտուղը կա մեր կյանքի մեջ։ Ուրեմ, հրաշքը դա պտուղ չի, հրաշքը դրան գործերն են, հրաշքի վրա հիմնվելը, որ դու հոգևոր ես, որտեղ հրաշք ես գործում, սա սխալ է։ Մենք պետք է հիմնվենք Սուրբ Հոգու պտուղների վրա։ Սա ամենաճիշտ ինդիկատորն է։ Եվ Հիսուսը ամենաառաջի դպրոցը ասում է, եկեք ինձ, Մատթեոս 11:29-ը կարող ես գրել, եկեք ինձ բոլոր հոգնած ու ինչ բեռնապահված, եւ ես ձեզ կհանգեցնեմ կամ հանգիստ կտամ։ Իրական հանգիստը որտեղ է, ասեք։ Իրական հանգիստը այնտեղ է։ Ասում է, եւ ինձանից սովորեք։ Ամենաառաջի դասը ինձանից սովորեք։ Երբ որ Աստված Իսրայել ազգին երկրորդ օրինացի մեջ, ես կամաց-կամաց կգամ եւ համարը կասեմ, երկրորդ օրինացի մեջ, երբ որ Աստված Իսրայել ազգին հանեց, ասես նայիր, երբ որ գնաս այն երկիրը, որ ես քեզ առաջնորդում եմ, եւ քո Տեր Աստված օգնի քեզ այդ երկրում, եւ դու ուտես ու կշտանաս, եւ շատ արճարներ, շատ հարստություն ունենաս, թող քո սիրտը չասի, որ ես այս չապարտանա, քո Տեր Աստծուդ մի մոռացիր։ Հասկանում եմ։ Հիսուս ասում է, երբ որ դու գալիս եք ինձ, ամենաառաջի դպրոցը, որ դու պետք է անցնեք, սա այն դպրոցն է, որ սովորեք ինձանից, որ ես հեզ եմ և սրտով խոնարհ։ Այն ժամանակ միայն հեզությունը Սուրբ Հոգու պտուղն է, խոնարհությունը Սուրբ Հոգու պտուղն է, ամեն։ Այն ժամանակ ոչ մի սատանայի սև գոտի չի կարող քո մեջքիդ կապվի։ Ինչու? Որովհետև դու հեզ ես, որովհետև դու Աստծո մոտ կոտրված ես, որովհետև դու սովորել ես իրանից կախված լինել, որովհետև դու սովորել ես փառքը իրան տալ, սա Սուրբ Հոգու պտուղը, դու ապահով ես։ Հավատացեք, հեզության և խոնարհության մեջ նաև այս օրերի մեջ հատուկ հանգստություն կա։ Ինչու? Որովհետև Աստված ում հետ է, Ձերի հետ, նրանց ինչ անի, ապրեսնի, հատուկ, որ նա քո ինդիկատորը, ինչի վրա է հիմնված քո հավատքը, քարի պտուղների վրա, թե ավազի հրաշքների վրա։ Ուրեմն երկրորդ օրինաց տարազակոն է, երկրորդ օրինաց 8-րդ գլխի 10-ից 14 համարներում է, սա կարդակը ես արդեն բառացի ասեցի։ Ավատացեք, ես իմ կյանքի մեջ, ես շատ պատմություններ եմ տեսել, որը ինքս հեռվից նայել է, որ մարդիկ, նոր ապաշխարող մարդիկ, ոնց են եկել Աստծո տուն, հավատացեք, նայում է իրաց և ուղղակի վայելում է, ասում է, ինչքան խոնարհ է, ինչքան լավն է, նայում ես լույս կա իր մեջ, բայց ժամանակ անցնելով, ապաշխարելով, երբ որ այդ մարդը սկսում էր աճել իր խոնարհության պատճառով, և հասնում էր ինչ-որ մի հատ աստիճանի, ինքը փոխվում էր, արդեն այդ առաջվա խոնարհությունը չի, առաջվա լույսը չի, և որ մոտենաս հետը խոսաս, զգում ես մի ինչ-որ բարիեր կա,
փոխվել է ինքը։ Շատ է այս մարդիկ, որ նոր են, իրանք են ցանկանում մտերմություն անել, որ մի քիչ աճում է, ինչ-որ մի բան է լսվում, իրանք սկսում են արդեն իրանց մի բան պահել, և սա հպարտությունն է։ Ամեն։ Եկեք հիմա օրինակները ասեմ, Եզեքիել 28:1-17 խոսքերը, Տիրոսի թագավորի մասին ասում, Եզեքիել 28:1-17 խոսքերը, և մենք գիտենք, որ սա Սատանան է խորհրդով։ Եվ դեղ այդ թագավորի երկրորդ խոսքի մեջ, ասում է, դու ասում ես, թե դու դնում ես քո միտքը, քո գաղափարը Աստծո գաղափարի հետ հավասար։ Այսինքն դու մարդ, երբ որ հարստանում ա, այդ գլխի մեջ գրված ա, որ այդ թագավորը իր շատ իմաստության համար, ինքը շատ հարստացավ, ինքը դարավ զորավոր մեկը, իր հագուստները շատ փառավոր են, 10 հատ թանկարժեք քարերից, ինքը քերովբեր, որը սատանայի մասին ա խոսում, և որ ասում ա, դու այսքան բանը քո կյանքի մեջ տեսար, փառքերը տեսար, դու վերագրեցիր քո վրա, և քո միտքը դրեցիր Աստծո մտքի հետ հավասար։ Այսինքն մարդը, որ սկսում ա ամենը վերագրել իր վրա, գալիս է ժամանակ, որ ինքը մտածում ա, այն ինչ, որ ինքը մտածում ա, սա նույնը թե Աստված ա մտածում, բայց արի ուտես սա հպարտությունից ա։ Եվ ասում ա, հինգերոտ խոսքի մեջ, քո մեջ անորունություն գտնվեց, և դրա համար դու գցրեցիր։ Հիշում եք, այդ շատերը, որ ասում են, ես բաները արեցի, Աստված ասում ա ինչ, դու որ ինչ եք անում, և դրա համար գցում ա իրանց։ Ուրեմ, երկրորդ համարը, Թվոս 16-րդ գլխի մեջը, 1-35 համարներն ա, ուրեմ, Կորխի Դաթանը և Աբիրոնը, Թվոս 16-րդ գլխի մեջ, տունը անպայման կկարտա, 1-35 համարը, թռուցիկ ասեմ պատմությունը, ժողովուրդը անապատի մեջ, ուրեմ ասեմ, թե ինչ ազգի են պատկանում, իրանք ղեվտացի են, Աստծո եկեղեցում տաճարի մեջ ծառայողներ էին։ Եվ երկրորդ խոսքի մեջ, ասում է, և հավաքվեցի նաճարնիկի օբշիստվա, օգնեք ինձի, իշխանները, որոնք որ կանչվում են շողովներին, 250 հոգի։ Դեսեք, եվ որ Աստված Իսրայել ազգին հանում էր Եգիպտոսից, իրանք ստրուկ էին, իրանք շատ խոնար էին, մեկը չկար, որ գլուխ բարձրացնում էին, իրանք ապաշխարում էին, իրանք Աստծո գառ էին, բայց եկավ ժամանակ, ասման նրանք մեկերն էին, որ կանչում էին ժողովների։ Այսինքն, երբ որ ժողով էր լինում, կանչում էին, իրանց կարծիքն էին հարցնում, մեկերն է, որ իշխան էին արդեն, ստրուկ դիրքից, իրանք արդեն բարձացան ու գառան իշխան, հաջորդ քայլը ինչ է, իրանք գալիս են և Մովսեսի դեմ ապստանվում են, ասում են, բաբ է Մովսես, հերիքա, ով ասես, որ մենակ դու ես սուրբ,
բոլոր իսրայելներ սուրբ է եւ աստված գործում է նրանք եթե երբ են ասում երբ որ իշխան են դառնում երբ որ մի քիչ բարձրանում է այս սրանումա վտանգը եւ հետագայում մովսեսը ասում աստված ցույց կտա թե ով է սուրբ թե ումն աստված ընտրել եւ մոտեցրել իրան Դուն եք կարդաք եւ կտեսնեք, որ Աստված իր դատաստանը տեղում անում։ Եվ Մատթեոս 7-ի մեջ մենք տեսնում ենք, որ Աստված տեղում դատաստան անում։ Սկզբից դու խոնար ես, սկզբից դու ապաշխարում ես, եւ դրա համար, դրա պատճառով Աստված քո այդ գործում է։ Բայց գալիս է ժամանակ, երբ որ դու հպարտանում ես, Այդ հպարտությունը քո գործն է։ Ես ոչ եմ անում։ Նա իր քեզ։ Նորից շարունակ ոչ եմ անելու։ Նա իր քեզ։ Նա իր քո դիրքին, նա իր քո սրտին։ Ինչ դիրքի մեջ ա։ Ինչ ես ասում դու Մովսեսի քո վերակացուին։ Ինչ ես մտածում դու իր մասին։ Արդյոք միգուցե որոշ բաներ քո սրտի հետ չի համապատասխանում դու համաձայն ես առաջնորդի մտածելակերպի մեջ բայց ինքը ինչ դիրք է գրանում քո սրտի մեջ արդյոք պատուգներ կա հասկանում ես ինչ ես մտածում դու քո առաջնորդի մասին կարողանում ես դու քո սրտի մեջ վերու դիր անել Եվ դու կարծում ես, որ Աստված քո հետ, Աստված քեզ լսում է։ Դու կարող ես այդպես բան անել։ Հերիք է լավ, մեկ էլ ենք սուրբ։ Արդյոք դու ունես Աստծո վախը։ Ես ոչ եմ անում։ Գնացեք տունը, նայեք, Դավիթ ասում է, Տեր, քնեն իր իմ անձը, երբ ես, եթե չար ճանապարհի վրա եք, իմ ուղիր եմ գնացքը, քնենեք ձեր անձերը, որ չի լինի վերջին օրը, եվ որ Աստված արդեն ամեն ինչ ջրի երես հանի, եվ դու անակնկալի գաս, մտածես չէ, որ ես լավ սկսել եմ, այո, դու լավ սկսել ես, բայց վատ ավարտում ես։ Այնպես որ թող մեր ինդիկատորը լինի Սուրբ Հոգու պատողները։ Հաջորդ համարը, որ էլի կարճ կխոսամ, երկրորդ մնացորդած 26-րդ գլուխ 1-19 համարներն են։ Ոզյա թագավորի մասին է։ Հասկանում եք ժողովուրդ։ Ոզյա թագավորի մասին։ Մեր պատմություն։ Ոզյան թագավորել է 16 տարեկանում, պատանին, փոքր։ Եվ որ ինքը թագավորել է, իր խորհրդատուն քահանա էր, Զաքարիան էր։ Գրված է, որը սովորեցնում է նրան Աստծո վախը, Աստծո ճանապարհները։ Եվ այն ժամանակ, եւ 52 տարի ինքը թագավորում է, այն ժամանակ, երբ Զաքարիան, որի խորհուրդը Աստծո խոսքն է, Ոզյայի կերակուրն էր ու առաջնորդն էր, Աստծո խոսքը ասում է, որ ինքը հաջողվում էր։ Հասկանում եք, 16 տարեկանի խորհրդանիշը սա է, որ դեռ փոքր ես, դեռ մանուկ ես, դեռ նոր ես ծնվել։ Զաքարիայի խորհուրդ տալը սա նա է, որ դու սկսել ես ծնվել Աստծո խոսքով։ Եվ իր հաջողությունը, հաջողության խորհուրդը սա է, որ դու սկսել ես հաջողվել քո հոգևոր կյանքի մեջ։ Եվ հետագան գրում է, որ ինքը շատ պարիսպներ կառուցեց, որ իրան դան, տուրք էին տալիս, որ ինքը մեծ բանակ ունեցավ, ինչու, որտեղ Աստված իրան հաջողություն էր տալիս, որ ինքը անգամ զենք հնարեց, Նետ եւ քար նետով զենքեր։ Եվ գրված է, որ իր անունը միջև Եգիպտոսի ծայրերը լսվեց։ Ինքը փառք ունեցավ Ոզյա թագավորը։ 16 խոսքի մեջ
երկրորդ մնացորդած 26-ի 16 խոսքի մեջ գրված է, եւ երբ որ ինքը զորացավ, ինքը հպարտացավ իր գործանումի համար։ Դուք տեսնում եք, որ 16 տարեկան երեխան, նոր վերստին ծնված մեկը, որը սկզբից Աստծո հետ էր Տեր ասելով, եւ Աստված իր կյանքի մեջ սկսեց զորավոր բաներ անել, սրան կարող ենք ասել հրաշքներն էլ կար, պատողներն էլ կար։ Երբ որ այս մարդը զորանում է ու հանկարծ ինքը սկսում է վերադրել իրան, եւ գասեմ ինչ վերադրել։ Ինքը կործանվում է։ Ուրեմն 16 խոսք ասում է, երբ որ ինքը զորացավ, ինքը հպարտացավ իր գործի համար։ Ոզյա թագավորը մտնում է տաճար խուկ ծխելու, որը իր գործը չի։ Աստված ասեց, որ սա քահանայի գործն է, եւ հավատացել։ Ոզյան սա շատ լավ գիտեր, ինչու, որտեւ ինքը Զաքարիայից սովորում էր, Զաքարիա քահանա էր, եւ ինքը սովորացնում էր, ով Ոզյա, Էս գործերը սրան են պատկանում, Ահարոնի որդկանց են պատկանում։ Բայց եկեք ու տեսեք, մեկը, որ շատ փարքեր խմեց, շատ բաներ տեսավ, իր մասին շատ տեղեր են խոսում, անգամ երգեր են երգում, միգուցե ինքը մտածում է, որ ինքը կարա մտնի տաճար եւ խուկ ծխի, որ Աստված ասել է այդ բանը մի արա։ Այս մարդը կործանում է Աստծո վախը, որ մի ժամանակ Զաքարիան իրան սովորացնում էր, որ մի ժամանակ, երբ որ ինքը Աստծո վախը սովորացնում, Աստված իր գործը օրհնում էր, եւ ինքը կարծում է վերջ, ինքը յուրահատուկ մեկն է, որ կարող է անգամ Աստծո խոսքը զանց առնել։ Դու յուրահատուկ մեկը ես, երբ որ Աստված քո աղոթքը լսեց, երբ որ դու ինչ-որ մի բաներ արեցիր, դու կարողանաս քո դիմացինին վիրավորել, դու կարողանաս քո դիմացինի համար, չգիտեմ, ինչպեսի վարմունք անել, որը Աստծո պատուգը չի։ Դու կարծում ես, որ դու ավելի բարձր ես, ոչ, դու ես Աստծո որդի, ինքն էլ Աստծո որդի։ Դու ավելի լավը չնայես, թե դու աղոթում ես կամ եւալ, այլ դու նայր արդյոք Սուրբ Հոգով ես անում դա։ Եվ քահանաները գալիս են ու հանդիմանում են, ասում են, ոչ, սա քո անելիքը չի։ Գիտեք ինչա գրված։ Գրված է, որ բուրվարը ձերը Ոզյան բարկացավ։ Եվ երբ որ Ոզյան բարկացավ, Աստված հարվածեց տեղում։ Ռուսերենի մեջ երկու հատ ստորակետ ասում։ Ասում է, տեղում հարվածեց, ուրեմն քահանաների առջև ստորակետ, Աստծո տան մեջ ստորակետ։ Եվ խնկասեղանի մոտ ու գետ։ Ես մտածեցի, մտածում եմ, միչե հիմա չհասկացա, ինչ տեղի է այս երեքը, բայց իմացա, որ անմիջապես Տերը հարվածեց։ Ում շատ է դրվում նրանից, շատ է դրվում։ Հասկանում եք։ Եզեկիել 16-րդ գլուխ, 4-րդ պատկերը, դուք տեսնում եք, որ բոլոր տեղերում կա ապաշխարություն, բոլոր տեղերում կա վախ եւ Աստծո գործեր, եւ բոլոր տեղերում կա հպարտություն, եւ բոլոր տեղերում կա անկում։ Բոլոր տեղերում, որ ես ասեցի, Եզեկիելի 28-ի մեջ կա Տիրոս թագավորի համար, Թվոցի մեջ կա ապաշխարություն, հպարտություն, անկում։ Երկրորդ մնացորդի մեջ կա ապաշխարություն, հպարտություն, անկում։ Նույնպես էլ Եզեկիելի մեջ կա նույն բանը։ Ընդդեմ գրված է, ով Աստծո մարդի որդի գնա եւ Իսրայելին ասա, որ դու քո ծնունդը, հա, քետացի, մայրդ քետացի, հերդ ամորհացի, երբ որ դու ծնվեցիր, քեզի գցեցին, մեկը ողորմություն չարեց քեզ, արյանդ մեջ էիր, պորտդ աղով չաղվեց, եւ այդ ժամանակ ես անցա քո մոտով եւ ասեցի քեզ,
քո արյանդ մեջ, ինչ ապրիլ։ Եվ դու ապաշխարեցիր։ Եվ եկավ մի ժամանակ, որ սթրինգ են ասում հարցը։ Եկար սիրո ժամանակը դեր քո Աստծո հաղորդակցության մեջ էիր։ Աստծո խոսքն է։ Եվ ես անցա քո մոտով եւ իմ գղածքը գցեցի քեզ վրա։ Եվ քեզ այդ ուխտ դաշին կարեցի նոր գտակարանի ուխտը։ Եվ քեզ զարդարեցի եւ եկա մի ժամանակ, որ դու սկսեցիր սնվել ընտիր կերակուրներով, եւ եկա մի ժամանակ, որ դու քեզ նայեցիր նորից ու գնացիր շնություն արեցիր։ Հիշում եք, ես ասեցի, եթե ես նայե, ես այդ կնգայ պետք է գնա ինչ անեի։ Եվ դու հպարտանում ես եւ վերագրում ես, դու քեզ համար դառնում ես փառքը քեզ, դու քեզ համար դառնում ես կուրք եւ դու այդ կրկուկի հետ շնորհություն ես առնում։ Եվ դրա համար դու գնում ես։ Որն է քո ինդիկատորը։ Որն է քո ցուցիչը։ Արդյոք կա այդ պատուհները, արդյոք կա այդ քարը քո կյանքի մեջ։ Թե դու ուրիշ բաների ես նայում։ Շատ ավետարանում ես, շատ խոսում ես։ Գիտեք, Պողոս Առաքյալը ասում է, կարող ես անգամ անձդ այրես, բայց սեր չունես, ոչ մի ուղղություն չունես։ Ամեն։ 5-րդ համարը Թագավորած, առաջի թագավորած 10-րդ գլխից եւ Էնկոմերը կկարդաք։ Սաուլի մասին։ Բենյամինի ցեղից մեկը, որ կորցրել էր Եշերը, որ ընկել էր ճամփա, իր Եշերին էր մանգալի, թագավորությունից գաղափար չուներ, ի՞նչ բան է դա։ Բենյամինի ցեղից ամենափոքրագույն ցեղից, ինչի մասին է խոսում խոնարհության, չէ՞։ Հանկարծ հանդիպում է Մարգարեին, Աստծո խոսքին, եւ հասկանում է, որ ինքը կանչվել է թագավորական ցեղի համար, քահանայության համար, չէ՞։ Բայց դուք նրա քահանայությունը բանանեք, որտեղ ինքը քահանայի գործը համարձակում է։ Թագավոր լինելու համար։ Եվ երբ որ քահանան Սամուելը օծում է իրա, գրված է ինքը հենց Սամուելի մոտից հեռացավ, Աստծո իր սիրտը փոխեց, սրտի փոփոխություն։ Երբ որ Աստված իր սիրտը փոխեց, գրված է Սուրբ Օթի միջավ իրա վրա, ինքը մարգարեացավ եւ ուրիշ մարդ դառնա։ Ուրիշ մարդ դառավ։ Երբ որ Սուրբ Օգին կա մեր կյանքի մեջ, մենք ուրիշ մարդ ենք։ Ամեն։ Եվ երբ որ ինքը ուրիշ մարդ դառավ, Աստված իր ձեռքով սկսեց հաղթություններ բերել։ Երբ որ ինքը արդեն հաղթության բաժակից սկսեց խմել, ինքը կարծեց, որ ինքն է, որ կա, անգամ արձան կանոցեց իր համար։ Ու կանգնած նայում էր ես եմ։ Ինչի մասին է հպարտության։ Եվ երբ որ եկավ ժամանակը, Սամուելն ասեց, որ դու պետք է սպասես, սա Աստծո խոսքն է։ Ինքը չի սպասում, ինքը նարուժա է հաղթում, խախտում Աստծո խոսքը։ Սա անօրինություն է, թե չէ։ Տեսնում եք իր կյանքի մեջ։ Եվ վերջում ինքը կորցնում է իր հավատությունը, որտեղ Սամուելը ասում է, եթե հնազանդվեիր, Աստված քո թագավորությունը կհաստատեր։ Բայց հիմա Աստված քո թագավորությունը քեզանից կտրեց եւ տվեց մեկին, որը իր սրտի համեմ մատ է։ Իր սրտի համեմ մատ ասելը, ես հասկանում եմ, միած ստանդարտ։ Դատաստանի օրը ստանդարտ է գործելու։ Եթե դու Աստծո սրտի համեմատ չես,
Իսկ մենք գիտենք Աստծո սրտի համեմատ որն է, կամ Աստծո կամքը որն է, որ մենք շատ պտուղ բերենք։ Ամեն։ Դատաստանի օրը դու չես մանցնելու այդ դռնով։ Մի հատ ստանդարտի դուռը, պատկերացնենք, մի հատ կլոր դուռը, իսկ դու քառակուսի ես։ Չես կարող։ Հասկանում եք, Աստծո սրտի համեմատ։ Լավ, այսքան բաներ ասեցի, մի հատ կարճ կամփոփեմ, մի քանի բան ասելուց հետո եւ սրանով կավարտեմ։ Լավ, բացասականը ասեցի, լավ, ո՞րն է դրականը։ Դրական կերպարներ կան ավետարանի մեջ, այո, կան։ Առաջինը Հիսուսն է։ Ամեն։ Ամենից առաջինը Հիսուսն է, որ ասեց, եկեք ինձ, որը ես ասեցի նորից կրկնեմ։ Եվ ինձանից ինչ արեք սովորեցեք, որ ես հեզեմ եմ սրտովքունար, չէ, որ ամեն պարքերը ասմ էր սա ես չեմ անում այլ հայրը, որ տեսնում, ամեն պարքերը տալես էր հորը, եմ եկ երկերի մեջ երկեցինք ասեցին, բոլոր պարքերը կեզ, ամեն, եվ ես եկեղեցի, այդպիսի եկեղեցի է, որ Աստված սովորացնում է ամեն պարքերը Իրական հոգևորությունը ճիշտ հունով գնացող հոգևորությունը սա է, որ դու մեծությունից դառնում ես փոքրագույն։ Մի ժամանակ ասում եմ, ես առաքյալ կոչվելու իրավունք ունեմ, առաքյալ եմ, ասում եմ ժամանակ, ասում եմ ես առաքյալների մեջ փոքրագույն եմ, ասում եմ ժամանակ, Պողոս առաքյալը ասում է, ես ամենաառաջին մեղավորն եմ, ես վիժված եմ, հասկանում եք, եւ սա ամենը ժամանակի ընթացքում, երբ որ մարդ ապաշխարում է, երբ որ մարդ Աստծուն մոտենում է, ինքը հասկանում է Աստծո սիրտը եւ Սուրբ Հոգու պատողը, որ չի պարտանում, չի գորոզանում, իրենի չի փնտրում, չէ՞, ամեն։ Պողոս առաքյալը մեր օրինակն է, Հիսուսը մեր օրինակն է։ Ասելով Պողոս առաքյալը մեր օրինակն է, չիմանաք, որ իրան դնում ենք ու պաշտում ենք, այլ իր կյանքը, որտեղ Հոսքի մեջ ասում է, նայեցեք ձեր հավատքի առաջնորդներին, օգնական, եւ նայելով իրանց կյանքի վախճանին, նրանց հավատքին ինչ եղեք, նմանում եղեք։ Այնպես որ ասելով ես մի քիչ ինձ ապահով եմ, էլի ասելով, որ մեր օրինակն է, այսինքն իր հավատքը։ Եվ որ ասում է, նրանց հավատքին նմանվեք, ռուսերեն պատրաժենիա բառը, ուզում ու ասի, որ գնա եւ հարցրու, ասա դու ո՞նց ես այդ իրավիճակից դուրս գալ, ինձ էլ օգնի, ես էլ գոնում անամ։ Հասկանալի է։ Եվ Երեմիայի 9-րդ գլխի 23-ից 24 խոսքերը կգարտամ եւ սրանով կավարտեմ ամփոփելուց հետո։ Դա էլ գրեք տունը։ Երեմիա 23-ից Ով գիտի անգիր։ Այսպես է ասում Տերը. Իմաստունը իր իմաստությունովը չհավարտանա։ Եվ զորավորը իր զորությունովը չբարձրանա։ Հարուստը իր հարստությունովը չբարձրանա։ Այս սրանով բարձրանա, որ բարձենում է, թե հասկանում է եւ ճանաչում է ինձ, որ ես եմ Տեր, որ երկրի վրա ողորմություն, իրավունք եւ արդարություն եմ անում, որ ես սրանց եմ հավանում, ասում է Տերը։ Իմաստուն է, թող չբարձենա։ Ես արեցի, չէ, այն շնորհքը, որ Աստված տվեց։ Հարուստը թող չպարծենա, որ ինքը հարուստ է։ Աստծո խոսքը հարուստների համար ասում է ավելի ճիշտ ապշիտ լինի։ Շփվող եղեք։ Իմաստունը թող չպարծենա։ Իրա վրա չհուսա, Աստծուց վախենա եւ չարությունից հեռու մնա։ Աստված ասում է, ես սա եմ հավանում,
Երբ որ դու բարձենում ես, որ ճանաչում ես ինձ, որ վախենում ես ինձանից եւ իմ խոսքն ես կատարում։ Եվ դրանց Աստված պետք է ասի Դատաստանի օրը. Համեցեք իմ հորս օրնյալները, մտեք ձեզ համար պատրաստված արքայության մեջ։ Իսկ նրանք, ովքեր որ իրանց հավատքը եւ իրանց ասենց ասած ինդիկատորը դրել են հրաշքների վրա եւ վերագրել են իրանց, Աստված պետք է իրանց ասի, Աստծո խոսքն ասի. Մեկ դիվեն ասել, որտեղ ձեզ երբեք չեմ ճանաչել։ Ես կոչ եմ անում, այո հրաշքները պետք է, այո հրաշքները Աստված է տալիս։ Եվ Հիսուսը երբ որ ասեց, եկեք եւ սովորեք ինձանից, որ ես հեզ եմ ու խոնար եմ, Հիսուսը գիտեր, որ ինքը պետք է ձեզ օգտագործի, ինքը պետք է մեզ օգտագործի, բայց առաջի դպրոցը սա է, մենք պետք է սովորենք խոնար եւ հեզ լինել։ Ամեն, ամեն։ Եվ ես կխնդրեմ Վարսի, ես փառք եմ տալի Աստծո խոսքերի համար, որ ժամանակից շուտ Աստված մեզ զգուշացնում է, որ մենք մտածենք մեր ներքին վիճակի համար, որ հանգարց Դատաստանի օրը մենք անակնկալի չգանք։ Հիմա մտածիր, հիմա նայիր, հիմա քննենիր, արդյոք դու հավատքի մեջ ես։ Ամեն։ Կարող ես բարձրանալ, աղոթենք միասին։ Ձերի համար հանգստություն գտնել։ Երբ որ դու գաս դեր, որ ասես, եկեք իմ հորս օրնյալները, մենք ուսում ենք, որ մենք համապատասխանենք այն ստանդարտներին դեր, որ քո հոգին է սովորացնում, որ քո գիրքն է ասում, լցնում մեր կյանքը պտուղներով դեր, լցնում մեր կյանքը Սուրբ Հոգու պտուղներով դեր, Դուր մեզ Տեր Աստված քո շնորհքը շատ առատ, ապրիր մեր մեջ, գործիր մեր մեջ, եւ մենք ուզում ենք ամեն փառքերը քեզ տալ Տեր, դու ես մեր երկրպագության եւ պաշտամունքի կենտրոնում Տեր, դու այս եկեղեցին սովորի ճիշտ հոգով երկրպագել քեզ, դու այս եկեղեցին լինի վատխաբեր եկեղեցի Տեր, Արա ինչ որ դու ուսում ես, արա ինչ որ քո կամքն է, ով Աստված, Տեր պահես մեզ չարությունից Տեր, եթե ասենք, որ մենք կարող ենք մեզ չնայել, սա կնշանակի, որ մենք արդեն ընկած ենք, Սորացրու, մեր ներսը սարքի, մեր սիրտը սարքի, որ ամեն վերջի կատին էլ մեր հույսը լինես դու Տեր, եմ մի տանիր մեզ փորձության այլ ազատիր մեզ չարից, դու ամեն ես Տեր մեր համար, դու ամեն ինչ ես, արի Սուրբ Հոգի, արի Սուրբ Հոգի,
Մենք խոստովանում ենք մեր անհնազանդությունները Ձեր որ ամրել ենք, արի սրբի նոր օքիր մեզ Սուրբ օքի, հարկես ես նորից եմ ուզում սկսել, մի նոր ձևով եմ ուզում սկսել և խնդրում եմ, որ դու գաս և օգնես ինձ, հները անցանում եմ բան նորը, ես նորն եմ ուզում Տեր, ես խնդրում եմ, որ քո Սուրբ օքին հպվի ինձ, բեր քո ներկայությունը, մեղեդինի մեջ բարձրանա և տարածվի մեջ, թող քո հոգու լույսը գա իմ ներքին աշխարի մեջ և լուսավորվի, և թող խավարը հեռանա, բեր քո լույսը, արի Սուրբ օքի, բեր քո լույսը, բեր քո լույսը, բեր քո թարմությունը, բեր քո յուղը, բեր քո պտուղները, Սուրբ օքի ցանիր քո պտուղների մեջ, թող բարձրանան քո պտուղները, թող աճեն քո պտուղների մեջ, թող տարածվեն քո պտուղների մեջ, Էշքին արալավաշ Միքայել արալավաներս, շինգալավար մելավելավոշի մակարամանի, ես խոստանում եմ ամեն պարկերը կեզ տար, ես ունեմ քո կարիքը, դու ես ժայրի նավատքի, այն ինչ որ ունեմ Տեր քեզ անիցա, և ես քեզ եմ վերադարձնում, միշտ քեզ վերադարձնել Տեր, ես ուզում եմ ուրախանալ քո գրկում, ես չեմ ուզում, որ իմ կապը գտնվի, ես չեմ ուզում, որ իմ ծուցիչը կեղծ ծուցիչ լինի, այլ ես ուզում եմ լինել քո խոսքի մեջ, երկյուղի մեջ, և ես ուզում եմ պարծենալ, որ ճանաչում եմ քեզ, և դու ասում ես պարձեցողը, թող պարձենա, որ ճանաչում է ինձ, ես ուզում եմ ճանաչել քեզ, ոչ թե լսելով, ես ուզում եմ ճանաչել քեզ իմ ամբողջ էությամբ, ես ուզում եմ ճանաչել քեզ Տեր, երբ որ գա իմ կյանքի մեջ անգամ հարմազդող ինձանից դուրս գա միայն Իսուս, ես հանձնվում եմ քեզ, օգնիրից, սրբիր և մաքրիր, եթե ամանձայն ես կարող ես ասել ամեն, կարող ես Աստուն տալ փառքը, իմացիր, Աստված քեզ ստեղծել է, դուրսի համար, ապագայի համար և լավի համար, դու հատուկ ես իրա համար, մնա իրա սիրո մեջ, մնա իրա ապերի մեջ, մնա իրա Սուրբ օքու ներկայության մեջ, որտեղ պտուղները այդ ժամանակ են գալ, թող Աստված բարավորվի և ձեզ օրհնի, Աստված, ամեն։